Կողական 180 զեկուցել տրոլեյբուսների նոր խմբականակի ձեռքբերման նպատակով մրցույթ հայտարարելու աշխատանքների մասին։ 0206 բացումն արդեն։ 0206 Ունիսի։ Շատ լավ։ Են մեր բազմաչարչար տրոլեյբուսներից ինչ կա, որ Վրաստանում են։ Պաշտոնական տեղեկություն չենք ստացել մատակարար կազմակերպության կողմից ուշացման ու խնդիրների հետ կապված, բայց ոչ պաշտոնական տեղեկություն այն է, որ 4 հատը գտնվում է Վրաստանի տարածքում, շուտով կանցնեն դեպի Հայաստան։ Այդ շուտով կանցնեն արդեն տենց մի ամսից ավելա շուտով հասնում են, էլի։ Խնդրում եմ արդեն մի քիչ պայմանագրի կետերին նայելով հասկանանք ինչ, ինչա պետք անել։ Շատ լավ, հենց այսօր կարելի։ Շնորհակալություն, հաջորդ։